Հայաստանն իր կարիքներին համապատասխան շարունակելու է բարեփոխումները, այդ թվում սպառազինության և ռազմական տեխնիկայի գնումները։ Սուրեն Պապիկյան։ Պուտինը և Սի Ծինփինը ուժեղ առաջնորդներ են, որոնց հետ խաղալ չի կարելի։ Թրամփ։ Ունենք բավարար միջուկային զենք աշխարհը 150 անգամ պայթեցնելու համար։ Թրամփ։ Միացյալ Նահանգների նախագահը զինվորականներին հրահանգել է նախապատրաստվել Նիգերիայում գործողությունների։ Բելգրադում շուրջ 40 մարդ է ձերբակալվել Սերբիայի խորհրդարանի շենքի մոտ տեղի ունեցած անկարգությունների պատճառով։ Տանզանիայում ցույցերի ֆոնին Սամիա Սուլուհու Հասանը երկրորդ անգամ ստանձնել է երկրի նախագահի պաշտոնը։ Լարված իրադրություն Մալիում Ալ-Քաիդայի հետ կապված ջիհադիստ զինյալները մոտենում են մայրաքաղաք Բամակոյին։ Ուժեղ երկրաշարժ Աֆղանստանում, կան զոհեր և վիրավորներ, վնասվել է աշխարհահռչակ Կապույտ մզկիթը։